Իսկ երեք նախագահները միմիայն կատարում են, այսպես ասած, Ռուսաստանի կայսրության թելադրանքով մեզ պահել ինչ որ ազդեցության ներքո։ Հենց այդ ազդեցությունն է մեզ պահում կապանքների մեջ, թույլ չտալ երկրը դուրս գալ այդ կապանքներից, երկիրը կառուցի ինքնիշխանություն, ազատություն, ժողովրդավարություն։ Իսկ աշխարհում ժողովրդավարությունից այն կողմ դեռևս մի կառավարման համակարգ չկա, որ տանի ժողովրդին, մարդկանց բարեկեցություն, ազատություն, արարման, ստեղծագործման, չկա այդպիսի այլ կառավարման մեթոդ։ Իսկ մեկ այլ կառավարման մեթոդը դա դիկտատուրան է, դա քրեաօլիգարխիկ համակարգն է, ինչին ձգտել են եւ արել են այդպիսի համակարգ ստեղծել են երեք նախագահները, դեմ են մեր ժողովրդավարությանը, դեմ են մեր ինքնիշխանությանը, դեմ են մեր անկախությանը։ Իրենց պետք է, որ մենք հավերժ մնանք ստրկահպատակ մի ծայրագավառի կարգավիճակում, որովհետև այդ դեպքում են միայն իրենք կարողանում իրենց իշխանությունը պահել, իրենց ազդեցությունը պահել, որն է նպատակը իրենց հարստություն ունեցվածքը թալանը պահելու համար։ Անօրենություն լինի, ով ինչ ուզի անի, որ իրենք էլ կարողանան իրենց այդ կուտակածը, զավթածը, թալանածը պահեն։